Միջազգային համագործակցության առումով մենք գրեթե համագործակցել ենք բոլոր միջազգային կառույցների հետ, որոնք որ ներկայացված են Հայաստանում։ Չկա մի միջազգային կառույց, որի հետ մենք չենք համագործակցել։ Առավել արդյունավետ մի քանիսին կնշեմ, դա USAID-ն է, Հայաստանյան գրասենյակը, Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակը և միջազգային իրավական համագործակցության գերմանական հիմնադրամը, ARZ հիմնադրամը։ Բավականին արդյունավետ աշխատանք ենք իրականացրել նաև այլ կառույցների հետ, որոնց վերաբերյալ, եթե մանրամասն տեղեկություններ ձեզ հետ արկրի, պանով Խաչատրյանը ձեզ ասուլիսից հետո գրավոր կտրամադրի, և ավելին ասեմ, այս տեղեկանքը ես համարոտ եմ ներկայացնում տեղեկանքը, ասուլիսից հետո, եթե որևէ մեկին կհետարկրի այս տեղեկանքը, որից ես համարոտ ծաղկակաղ եմ անում ձեզ ներկայացնելու համար, պարոն Խաչատրյանը բոլորի կտրամադրի այդ տեղեկանքը, ավելի մանրամասն նշումներով։ Հիմա առադառնամ ամենացավոտ հարցին, դատարանների ծանրաբեռնվածությանը։ Ես արդեն նշեցի, որ 2019 թվականի հետ համեմատած 2020 թվականի մեր բյուջեն չի ավելացել, դատավորների քանակը չի ավելացել։ Այդ իսկ պատճառով այն համեմատությունները, որ ես կբերեմ, ավելի ակնառու են և ավելի հստակ դուք կտեսնեք մեր ծանրաբեռնվածության աշխատանքը։ Նախ եւ առաջ ցանկանում եմ նշել, որ մենք ունենք, խոսքը միայն Առաջիազյանի մասին է, Առաջիազյանի դատարանների մասին է, մենք ունենք քրեական գործ քննող 61 դատավոր, քաղաքացիական գործ քննող 86 դատավոր, վարչական գործ քննող 24 դատավոր։ Հիմա ես թվերը, որ ծանրաբեռնվածության ասեմ, սա ընդհանրապես պետք է բաժանել դատավորների քանակին, և կտեսնեք այն ահռելի սոսկալի ծանրաբեռնվածությունը, որի պայմաններում մենք աշխատում ենք։ Տվյալները 28/12/2021 թվականին են մինչև այդ օրը ներառյալ, սա նշանակում է դեռ 2 աշխատանքային օր ունենք, և իմ բազմամյա փորձը թույլ է տալիս պնդել, որ այս 2 օրերին աննախադեպ շատ գործեր ենք ստանում։ Այսպես, 2020 թվականի ընթացքում դատարանները ստացել են 6470 քրեական գործ։ Համեմատած 2019 թվականի հետ, որ երբ եղել է 5139, 1331 գործով ավել գործ ենք ստացել 2020 թվականին։ Ես այդ մաթեմատիկական հաշվարկը չեմ արել, բայց եթե 6470 քրեական գործը բաժանեք 61 դատավորի, կտեսնեք այն ծանրաբեռնվածությունը, որը որ իմ կարծիքով անմարդկային է։ միջնորդություն ենք ստացել միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու ոլորտում։ Սա ավել է նախորդ տարվա հետ համեմատ, ավել է 9558-ով։ Հարգելի լրագրողներ, երբ որ զուտ վիճակագրական թվերն ես հրապարակում, թվում է, թե ինչ է նշանակում, հա, շատ նորմալ է, 9558, մոտ 10,000 միջնորդություն ավել, բայց դուք պատկերացեք, այդ 10,000 ավել միջնորդությունը քնվում է նույն 61 դատավորի կողմից, այսինքն ոչ թե 10,000 ավելը, այլ 31,256 միջնորդությունը 61 դատավորի, որ բաժանեք, կտեսնեք ինչ թվի մասին է խոսքը։ 175,940 քաղաքացիական գործ է ստացվել, որը ավել է նախորդ տարվա հետ համեմատած 5523-ով, նույնպես աննախադեպ աճը։ Արբիտրաժային գործեր,
9870, որը նախորդ տարվա հետ համեմատած ավել է 6780-ով, նույնպես աննախադեպ այլ. Վճարման կարգադրություններ 93303, համեմատած 2019 թվականի հետ, այստեղ ունենք մի փոքր նվազեցում, այսինքն վճարման կարգադրությունների արձակման դիմումները նվազել են 4902-ով։ Սնանկության գործեր, ստացել ենք 1010 սնանկության գործ, որը 825-ով ավել է նախորդ տարվա հետ համեմատած։ Վարչական գործեր, 17390 վարչական գործ, որը նույնպես 523-ով նվազ է համեմատած անցյալ տարվա հետ։ Սա են թվերն էին, որոնք որ որոնց պայմաններում դատավորները առավոտից մինչև ուշ երեկո 24 ժամ շաբաթը 7 օր ռեժիմով աշխատում են։ Ես հենց այնպես չեմ ասում 24 ժամ շաբաթը 7 օր, որովհետև եթե փորձեք երեկոյան շրջել դատարաններով, դուք կտեսնեք վառվող լույսեր, կանգնած մեքենաներ, դատավորները նաև շաբաթ-կիրակի օրերն են աշխատում հիմնականում։